Իսկ զբաներ բան եւ բաններ առ Աստված եւ Աստված էր բան Հետո բան առ ինք բան եղավ եւ երկնքից լսվեց մի ձայն Այ քեզ բան եւ բանը լույս էր եւ լույսն ընդ խավարի լուսավոր էր եւ խավարը նրան չճանաչեց Եվ մենք գաղափարական աշխատանքներ տարանք խավարի հետ, որովհետև լույսին անհրաժեշտ է խավար, որովհետև լույսը միայն խավարի մեջ է ճանաչվում լույս, առանց խավար ինչ իմանաց, որ լույսը լույս է, Եվ մենք ստեղծեցինք այդ խավարը, մենք ստեղծեցինք խավարը, հետո տվեցինք լույսը, եւ խավարը մեզ ճանաչեց. Եվ խավարի մեջ եղավ մեկը, որ այնքան լուսավորվեց, որ բարձրացավ, հասավ լույսին։ Նա այնտեղ զարմանքով նկատեց, որ բոլորովին ուրիշ խաղեր են խաղում, լեզուն ուրիշ է, օրենքներն ուրիշ են։ Եթե փորձես մնալ ազնիվ խավար, հավատարիմ քո լուսավոր ձգտումներին, որոնցով եկել հասել ես լույսին, ապա խաղից դուրս կմնաս։ Իպված ընդունում ես նոր օրենքները եւ նստում խաղի, բայց այդ խաղի համար փող է պետք, իսկ դու փող չունես, դու ոչինչ չունես, դու փոքր ես։ Սեղանի շուրջ նստած են երկու հսկա եւ առաջարկում են խաղալ մեկը մյուսի դեմ, պետք է շտապ կողմնորոշվել, չեն սպասում, պետք է շտապ ծախվել, չծախվես, շանտեղ չեն դնում, ծախվես, շանտեղ են դնում։ Թեկուզ մի փոքր կտոր շահելու հույսով ծախվում ես մեկին եւ նստում խաղի, եւ հենց այստեղ էլ տեսնում ես, որ քեզ վրա են խաղում, ուզում ես շուռ գալ, հետ գնալ, բայց ուշ է, ներքևում դու արդեն համարվում ես ծախված, եւ հասկանում ես, որ քանի դեռ ապրում էիր ներքևում, Ստորացած, ցեխի մեջ, ուրեմն լավ էր, հենց վերևից սկսում են լույս առաջարկել, սիրաշահել, ուրեմն զգուշացեք, ինչ որ բան իրար մեջ չեն կիսել, եւ ձեզ ուզում են օգտագործել, այո, լուսավորություն անվանդակ, լույսը իր խավար գործերն է անում, եւ դրա համար էլ մենք հիշում ենք կարոտով մեր այն օրերը, երբ ապրում էինք ճորտերի պես, ցեխ ու ջրի մեջ, ու մեզ վերևից հացի փշուրներ էին շպրտում որպես ողորմություն, որպես շների, եւ մենք հարձակում ենք իրար վրա վայրի շների պես ու գզում իրար, մի փշուր փախցնելու համար, ու փախցնում էինք, մեկը շատ, մեկը քիչ, փախցնում էինք էլի, հելը ապրեմ ենք էլ կարոջ ենք էլ ապրեմ ենք էլ Pa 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 p
Ես իմանում կա